Երևանի պետական համալսարանից առաջին կիսամյակի արդյունքներով դուրս է մնացել 200 ռուսանող։ Հեռացման պատճառները տարբեր են, բայց հիմնականում անբավարար գնահատականները։ Յուրաքանչյուր տարի շուրջ 3000 հոգի ընդունվում է, և ընդհանուր առմամբ, եթե մենք նախորդ տարիներով դիտարկենք, որպեսզի տարվա կտրվածքով տվյալները ամփոփենք, հա, տվյալները այսպիսին են, որ յուրաքանչյուր տարի մոտավորապես 3.5%-ը ուսումը թողնում է, որի մեծ մասը դա ակադեմիական անբավարար արդյունքներով հեռացվողներն են։ Ուսանողներից ոմանք էլ սոցիալական խնդիրների պատճառով են բարձրագույն ուսումնական հաստատություններից դուրս մնում։ Շատերն աշխատում են, չեն հասցնում հաճախել բոլոր դասերին։ Այդպիսով ուսումը կարծես հետին պլան է մղվում։ Աշխատում են ուսանողները և կան նման դեպքերի հարկը, որ աշխատում են և ժամանակ չեն գտնում նորմալ դասերին հաճախել, կամ եթե հաճախում են, արդեն ժամանակ չեն ունենում, որպեսզի նորմալ սովորեն և բնականաբար նորմալ արդյունք ցուցաբերեն։ Բայց մեկը մյուսի հետ կապ չունի այս պարագայում, միգուցե կոպիտ է հնչում, բայց այդպես է, եթե առաջնահերթ պլանում դրվում է աշխատանքը, երկրորդ պլան կամ հետին պլան մղվում է կրթությունը, բնականաբար կրթությունը կտուժվի այս դեպքում։ Ամեն տարի շուրջ 3000 հոգի ընդունվում է բուհ, սակայն յուրաքանչյուր տարի շուրջ 3.5%-ը թողնում ուսումը։ Ուսումնական գործընթացի վերահսկման բաժնի վարիչը վստահեցրեց, բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորելը բարդ է, պահանջները խիստ, նպատակը ուսանողների որակյալ կրթության ապահովումը։ Եթե մենք ձևակերպենք մեր նպատակը, ինչն է բուհի ընդհանրապես, դա որակյալ կրթություն ապահովելն է և որակյալ մասնագետներ պատրաստելն է, որպեսի շուկայում պահանջված լինեն։ Իսկ դրա արդյունքում, այսինքն այդ ֆիլտրերը, երբ որ մենք դնում ենք, բնականաբար այդ ֆիլտրերով անցնելուց անբավարար արդյունքով ուսանողները չեն կարող հաղթահարել և դուրս են մնում։ Արմեն Սարգսյանը նկատեց, որ ուսանողների հեռացման հետ պայմանավորված ֆինանսները ականորեն չեն նվազում։ Այնպես չի, որ միայն վարձավճարից է կախված ֆինանսավորումը և դրա վրա չպետք է հիմնվել, որովհետև եթե խնդիրը գնաց այդ դաշտ, որակը արդեն կտուժվի։ Ուսանողներից շատերը կողմ են որոշմանը, նշում են, երկու անգամ հնարավորություն է տրվում սխալն ուղղելու, չեն օգտագործում տրված հնարավորությունը, ուրեմն ցանկություն էլ չկա սովորելու։ Կարծում եմ ճիշտ է այստեղ համակարգը, քանի որ առնվազն երկու անգամ պետք է հնարավորություն տալ ուսանողին, կան դեպքեր, երբ ուսանողը դժվար շրջան է ինչ-որ ունենում, հա, անձնական, չգիտեմ, այդպիսի դեպքեր են լինում, երբ նա չի կարողանում, ի վիճակի չի լինում լավ հանձնել քնությունները և այլն, կամ նմանատիպ դեպքեր, և երբ շանս է տրվում, նա ուղում է իր սխալը, և կարծում եմ դա շատ լավ հնարավորություն է, որ մյուս համալսարաններն էլ պետք է հաշվի առնեն, եթե չկա։ Գիտեք, եթե այդպես ծայրահեղական է արդեն, որ ընդհանրապես դասի չի գալիս ուսանողը և ընդհանրապես ցանկություն չկա սովորելու, իհարկե լավ որոշում է, որպեսզի հնարավորություն տրվի ավելի լավ սովորող ուսանողների համար տեղ լինի, հա, բայց եթե այդպես միջին կամ միջինից մի քիչ ցածր գնահատականները, չեմ կարծում պետք է միանգամից դուրս հանել ուսանողներին։ Դե ես կարծում եմ, որ հնարավորություն այնքանով են տալիս, այսինքն լիկվիդները, դա հնարավորություն են ուսանողներին, որ կարողանան տալ քնությունները և մնան համալսարանի ներսում, բայց եթե ուսանողը չի սովորում, կարծում եմ, որ դա ճիշտ է դուրս մնալը, և դա կլինի օրինակ մյուս ուսանողների համար, որ ավելի լուրջ մոտենան այդ հարցին։ Դե իմ կարծիքով ամեն դեպքում հնարավորություն տալը ճիշտ կլինի, որովհետև առաջին կուրսում ուսանողները գրեթե մեծամասնությամբ չեն հասկանում, թե ինչի համար են եկել համալսարան։ Հիմա մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, որ Հայաստանի Հանրապետությունում դպրոցներում չեն ապահովում այնպիսի բարձր ուսումնական առաջընթաց, որպեսզի աշակերտները կամ ուսանողները հասկանան, թե իրենց ապագան ինչպես պետք է դասավորեն, ինչ ուղղությամբ և այլն։ Ու հնարավորություն տալը իմ կարծիքով ճիշտ կլինի։ Այսքանից հետո կարող են կարծանագրել, բարելավման ծրագրեր միշտ տարվում են։ Դրանցից են նոր կրթական ծրագրերի ներդրում, որոշ կրթական ծրագրերի խոշորացում, նաև գնահատման համակարգի և ուսումնական պլանի փոփոխություններ, որոնք նույնպես նպաստում են կրթության պաշտաճ կերպով կազմակերպմանը։ Ալիտա Եղիազարյան, Արեք Չելիկյան, Արարատ Նյուս, լրատվական։